Հազարավոր հունգարացիներ երեք մայրաքաղաք Բուդապեշտում դուրս են եկել բողոքի ցույցի ադրբեջանցի մարդասպան սպայի արտահանձնման առիթով ներողություն խնդրելով Հայաստանից։ Ներողություն Հայաստան, ամոթ Հունգարիային, պետք է պատասխան տան, խայտառակ եղանք եւ նման այլ կոչեր ու կարգախոսներ հնչեցին։ Ցույցի մասնակիցները նշում էին, որ իրենց համար կասկածելի են Հունգարիայի կառավարության այդ որոշման շարժարիտները եւ ավելացնում, որ բոլոր դեպքերում դեմոկրատական երկրում այն անսպասելի էր։ Hölgyeim és uraim, kedves barátaim! Összeszorult a szívem, amikor elvállaltam ezt a feladatot, mert soha nem beszéltem még tüntetésen.